Մեր Վարուժանը, մեր Շահալվեցի Վարուժանը մի հատ հացով, ուտող, խմող տղա է։ Այս սենց մարդ է։ Գնալու ենք Վարուժանի կուշտը։ Այլ չեմ նկարում, ժողովուրդ։ Այսքան հաջողություն ձեզ։ Էսա նկարահանում ա։ Ճիշտ է անում, այլ Արմ էլեգանտի քեզ սպան։ Դե մի տեղ եք ինչ եմ երգում։ Ջան, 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 վարդագույն մուրաց խալու, ջան, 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 վարդագույն մեր սարերը, ջան, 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 եկեք գնանք Հայաստան։ Դե պետի փեսայաձենը բացել ածա։ Այսօր հյուր ունեմ, Երևանից հյուրեր ունեմ, գալիս են, որ մեր Լոռին տեսնեն։ Սպասեք վիդեոներին։ Մեկ եմ իմ մոռացեք էլի, իմ էջերին հետևեք, ձեր ցավը տանեմ։ Սա ամենամեծ խնդրանքս է։ Հետևեք, follow եղեք, դրուկ տվեք, որ ես շատ եմ ցույց տալու իմ էս Լոռին, էս հրաշք տեղերը։ Մեր էս Լոռվա էն սիրտը ես բոլորիդ ցույց եմ տալու։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Ահա ժողովուրդ ջան, ես իմ հյուրերին դիմավորեցի։ Ձեր Լոռին լավն է։ Շատ։ Ահա ժողովուրդ ջան, էս սիրուն հրաշք աղջիկը Երևանից հասել է մեր Լոռու մարզ, որ մեր Լոռվա հրաշքը ձեզ ցույց տա։ Տեսա գնանք սարեր, հələ տես ինչքան թույն տեղեր ունենք մենք։ Գնացինք։ Ահա BMW-ից հետո նստում ենք Willys-ը։ Ու բարձրանում ենք սար։ Էս էլ մեր Սարոն։ Ալուս ախպեր ջան։ Էս էլ մեր կանաչ Լոռին։ Էս էլ իմ շահալուն Վահագնին։ Ես ձեզ ղուրբան։ Գնացինք։ Մենք քեզ թույն տեղ ենք տանում, թույն։ Էդ տենց չէ, ձեր քաղաքի ավտոների նման չի, որ տենց վրթեք փակվի։ Սա հատուկ տեխնոլոգիա է, բանա։ Էս էլ մատնացուրդի ճամփեն, ժողովուրդ ջան։ Իմ շահալվեցիկ ջան, շահալի կայրանցիկ ջան։ Գրեք էլի, գրեք տենամ ովքեր են հեչ եղել էս սարերը, մեզ մատնացուրդ, Դանաղրան, Մուրադ Խալու, էլ որ սարը մնաց, որ չասեցի, Սիսի բերդ ու տենց։ Ոյ, իմ սիրտը դրանից շատ ա նեղվում, ես շատ եմ նեղվում, որ մեր գյուղերը դատարկվում ա, շատ քիչ աշխատատեղեր կա, բայց էլի մենք հայ ենք, մեր երկիրը մենք ենք պահի։ Ինձ կայ որ քո նման սենց շատ գան, գան գնանք սարերը, գան, ստեղ չգիտեմ, գան տուն առնեն, էլ մեր քաղաք գնացած մարդիկ էլ էլի հետ գան, լավը կլինի։ Իսկ ինչ ենք սարքելու։ Ձուկ, ձուկ ենք սարքելու։ Չէ որ արյունը նույնն է մեր։ Հայը ներսի կամ դրսի չի լինում, հայը լինում է կամ էլ չի լինում, ու կապ էլ չունի որտեղ է ապրում, եթե իր ներսում դեռ հայն է ապրում։ Եկանք հասանք Մուրադ Խալլու։ Եկանք ստի, Վարուժան Ջաջը մեզ դիմավորեց։ Էն որ իրա, ովքեր որ Վահագնեցի են կամ ով իրան ճանաչում է, գիտեք իրա խոսալու ձևը, էն որ սենց սաղ ջիգար ա մեջը։ Էս մարդը որ խոսում է, սենց շատ ջիգարով ոնց որ էն ասես, գալիս լոռեցու պես խոսում է, քեֆդ բերում է։ Ինչ եմ ուզում ասեմ, էս էլ մեր Լոռվա սարերը, մեր Շահալվի սարերը։ Այստեղ ժամանակին տեղ ու դադար չկար, այստեղ այնքան երեխա կար, որ գալիս էինք, բարձրանում էինք սար, լիքը երեխեք կային, վազվզում էին, գնում, գալի, հիմա սաղ տները դատարկ է։ Շատերի կրիշները նայում ես, տանիքները սենց ասած փլված բան, ցավոտ, բայց դե ինչ անես։ Հա, քանի որ Կոշոյի մասին ես շատ եմ խոսում իմ վիդեոների մեջին, Կոշոյից ցավը տանեմ։ Ես Կոշոյի մամայի սենց ասած գոգին մենձացել եմ, տո Կոշոյի գոգին էլ եմ մենձացել։ Ինքը մեզանից մի 8-9 կիլոմետր հեռու է, հեսա ցույց կտամ, այս հատվածում է ինքը ունի։ Ես ուզում եմ այնտեղ բարձրանանք, բայց դե մեքենայի հնարավորությունը մի քիչ չներեց, որ գնանք այնտեղ, հաջորդը Կոշոյի մոտ կգնանք։ Կոշոյի սպարտադիր ցույց եմ տալու։ Կոշոյի մասին ուզում եմ երկու բառ սենց ասեմ, որովհետև Կոշոյի մասին շատ-շատ եմ ես խոսում իմ վիդեոների մեջին կամ ընդհանրապես երգեր, որ գրում եմ բան, շատ-շատ եմ շեշտում։ Կոշոն մեզանից մի 8 կիլոմետր հեռու է, պրոստը չկարեցանք գնանք այս անգամ, հաջորդին Կոշոյին ցույց կտամ, ուզում եմ իր հետ էլ վիդեո նկարեմ, կարող է ինքն այս վիդեոն նայի, ասի, ինչ վիդեո նկարելու հավես կա։ Ես Կոշոյին շատ սիրում, հարգում եմ, ժողովուրդ օգնեմ, շատ սիրում, հարգում։ Ժամանակին, երբ որ ես փոքր երեխա էի, գնում էինք սար, բարձրանում էինք սար, իր մաման մեզ այն մեր այն թաք շորերը, կեղտոտ շորերը հանել էր, տալի հագներից լվանում էր, Սեդա տատը, Սեդա տատ ջան, կյանքը երկար, ցավը տանեմ, թե շատ սիրում, շատ հարգում եմ։ Ու շնորհակալ եմ մեր մանկության այն լավ, սենց մի հատ տպավորություն, ոնց ասեմ, սենց մի հատ մանկության հիշողության մեծ նկար ես մեզ համար, էլի։ Շնորհակալ եմ քեզ, որ դու տենց լավ մամա ես եղել բոլորիս համար։ Մեր ամենալավ տատիկն ես, ցավը տանեմ, կյանքդ երկար է։ Կոշոն էլ ահագին հեռու է, հա, այն սարերը մահնի։ Մի օր էլ գնանք իրա մոտ, ոչինչ, էդ էլ մենք կնկարենք, ցույց կտանք։ Էլի հայ ինտեր, մի բաժանեք մեզ չարացած հայեր, չէ որ արյունը նույնն է մեր, մի բաժանեք մեզ չարացած հայեր, չէ որ արյունը մեկն է մեր։ Հայաստանից դուրս գնացած լոռեցիներ, նայեք, նայեք ու նախանձով նայեք։ Գնացել եք Եվրոպաներում ապրում եք, հələ տեսեք ինչ հասել, ինչքան հրաշք հասել։ Կապել չունի, որտեղ է ապրում, եթե իր ներսում դեռ հայն է ապրում։ Շատ կլեք, չէ՞, տեսած սարում, որ այս սենց էս ֆորմով մարդիկ հագնվում են, ֆռֆռում են։ Ժողովուրդ, մեր մանկությունը կորում ա, կորում։ Այսօր շատ բան ա կորում, այսօր շատ, շատ, շատ բան ա կորում։ Կյանքի հետաքրքրությունն այսօր դարել ա մենակ ինտերնետն ու քաղաքը։ Վարուժան պապի մոտ, Վարուժան պապի մոտ այս սենց հասնում ամեն օրը։ Ես իմ շալվեց որ ցավը տանել։ Մի բաժանեք մեզ չարացած հայեր։ Գալիս ես Մուրադ խալու ու այ քեզ սենց դիմավորում ենք։ Մանավանդ Վարուժան պապը այն անես դիմավորի, որ հավես ու գա։ Մեզ չարացած հայեր, չէ որ արյունը Մերսի բոլորիդ։ Այսենց հիմա Տաթևն իմ կողքը կանգնած է, բայց այն նույն ձև, այսենց ասում եմ կադրից են կողմ, Տաթև, ապրես, որ եկել ես։ Մերսի Ձեզ քեզ։ էլ մերսի շատ, ինձ թվում է շատ սիրուն հաղորդում ա ստացվելու, Թույն ընտիրություն։ Սպասեք, հաղորդմանը։ հա։ Մեկ է պատմից կա եղեք, follow եղեք, տարածեք այս վիդեոները։ Այսքան մեռանք, սաղ օրը գնում ենք այս սարից, այն սարը, այն մի սարից, այն մյուս սարը, դուք մենակ նայում եք 100, 200, 300 հազարով նայում եք, follow չեք եղնում։ Չէ, Տաթև ջան։ Շատ սիրուն աղջիկ ա։ Չի ամուսնանում։ Տոնես գցես գետը մեռնի գնա կորչի։ Դու թաղ ես։ Հավանեցիք մեր Լոռի։ Դրախտավայր, ով չի եկել Լոռի, ինքը կյանքում ոչինչ չի տեսել։ Սաղ դելի ջանա ըրել եմ։ Հնոյ, էս էսի վերտնա, էն մատնատուղթնա։ Ջան եմ ասել։ Հա։ Էս էլ Մուրադ խան։ Լավ ասա, քու գեղի մասին մի երկու լավ բան ասա։ Ապա մեր գեղը вообще խնդիր չունի։ Ես քո ցավը Եթե իրար ընկնեն, ոչ մի պրոբլեմ չկա։ Ես քեզ մեռնեմ։ Հաջողություն դե։ Լավ եղեք, իմ վահագնեցիներ ջան, իմ շալվեցիներ ջան, աշխարհում ով որտեղ որ ապրում ա, ու ընդհանրապես լոռեցիներ, հայություն ջան, սա ա մեր Լոռին։ Սա է մեր մաքրությունը, սա է մեր հայրենասիրությունը։ Մենք երբեք բնությունը չենք կեղտոտում, մենք երբեք բնությանը չենք վնասում, մենք սիրում ենք մեր բնությունը, մեր Լոռու մարզը։ Շնորհակալ եմ բոլորիդ, հաջողություն ձեզ։